Բարի երեկո։ Արցախում ծավալված իրադարձությունների երկրի անվտանգության խնդիրների շուրջ այսօր զրուցելու ենք Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արցախի հերոս գեներալ Վիտալի Բալասանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Բալասանյան։ Նախ շնորհակալ եմ ինձ ընձեռված հնարավորության համար։ Ես եւ հանրությունը ձեզնից ակնկալում ենք խնդրահարույց շատ հարցերի պատասխաններ։ Մենք միշտ պատրաստ ենք։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնում ձեր նշանակումը հանրության մեջ տարբեր խոսակցությունների տեղիք տվեց։ Մեծամասնության կողմից այն ընկալվեց որպես իշխանության հետ համագործակցություն։ Նաև օրերս լուրեր տարածվեցին Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ ձեր հանդիպման մասին և խոսում էին, որ իբր հանդիպման ժամանակ քննարկվել են բանակաշինությանը, անվտանգությանն ու Արցախում ստեղծված իրավիճակի հետ կապված խնդիրներ։ Այս առումով ձեր խոսքը խնդրեմ։ Նախ ուզում եմ դիմել մեր ժողովրդին, ուզում եմ խոնարհումը բերել, թե 1991-94 թվականներին, թե 2016 և առ 2020 թվականին վերջին այս լայնածավալ պատերազմի ժամանակ մեր բոլորի մասնակցությունը, իմ խորին շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, իմ խոնարհումն եմ բերում այն ընտանիքների առջև, որոնց զավակները ցավոք սրտի նահատակվեցին։ Կոնկրետ իմ նշանակումը ինչի հետ է կապված։ Եթե հիշում եք, ես 2016 թվականի նոյեմբերի 3-ից զբաղեցրել եմ անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը, այն ժամանակ նախագահ Բակո Սահակյանի առաջարկությամբ, սիրով ընդունել եմ այդ առաջարկությունը։ Ճիշտ է, ես այդ ժամանակ էլ պատգամավոր եւ որպես ընդդիմադիր էի, բայց իմ անձնական շահը երբևիցե վեր չեմ դասել մեր պետական եւ մեր ժողովրդի շահերից։ Եվ 2020 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ես իմ տեղնածությունն էի առաջադրել։ Իհարկե, ցավում եմ, որ ես չեմ ընտրվել նախագահ, բայց ասեմ հետեւյալը. Այն ինչ կատարվեց 2020 թվականի սեպտեմբերյան օրերից առ նոյեմբերի 10-ը, մենք չէինք կարող ձեռնպահ կառավարման ասում մնալ, ես ինչքան ու կարողացա իմ լումաններ դրեցի, իհարկե այդ լուման չնչիներ շատ։ Եվ երբ որ Արայիկ Հարությունյան Արցախի Հանրապետության նախագահը կոչով դիմեց բոլորին, ընդհուպ եթե կոչ չաներ, ես ծառայում եմ իմ ժողովրդին, ես իհարկե նորից ընդունեց այդ կոչը, այդ առաջարկությունը, անմիջական իր առաջարկությունը եղավ ինձ։ Ես իմ պատրաստակամությունը հայտեցի, որպեսզի ևս երևի մեկ անգամ իմ լումանները դնելու։ Այն ինչ 1988-91, 1991-94, առ ես 2005 թվականը ծառայել եմ մեր զինված ուժերում, 2016 թվականի Ազգային ժողովի պատգամավոր ապրիլյան օրերին և ապրիլյան օրերից հետո իմ մասնակցությունն եմ բերել որպես պատգամավոր, դա իմ սրբազան պարտքն է, իմ հայրենիքի, իմ պետության, իմ պետականաշինության, իմ ժողովրդի և ամբողջ այն հայության, որոնք իսկապես մտահոգված են այս փոքրիկ մեր հանրապետության տարածքով, մեր տարածքում ապրող ժողովրդի ապագայով։ Նշանակ ընդունել եմ այդ հրավերը, այն խոսակցությունը ինչ կատարում է սոց ցանցերում կամ ժողովրդի մեջ, ուզում եմ բոլորին փառատեմ այդ կասկածանքները, ես երբևիցե թույլ չեմ տվել ինձ իմ անձնական շահը վեր գերադասել և գնալ ինչ-որ պաշտոններ զբաղեցնել կամ ինչ-որ նյութական արժեքների հետևից և կոչ կանել ընդհանրապես ամբողջ հայությանը, որ երբևիցե նյութականին չտրվեն, որովհետև մենք տեսանք վերջին գոնե 94 թվականից առ այսօր, որ բարոյական, ինչ չէ բոլ ազգային, ավանդական արժեքները ավելի քան դեպի նյութապաշտություն էին տանում և այս նյութապաշտության երևի կետերից մեկն էր, որը բերեց ես վերջին մեր արհավիրքներին։ Ինչ վերաբերում է վերջինի այո Հայաստան Հանրապետության Երևան իմ այցելությունը, այն եղել է իհարկե պաշտոնական հանդիպումը, նպատակը հետևյալն եղել հանդիպել գլխավոր շտաբի պետի հետ, Հայաստան Հանրապետության զինված ուժերի և Հայաստան Հանրապետության պաշտպանության նախարարի հետ, երկու օր համարյա մենք աշխատանքներ ենք տարել երկուսի հետ
Իհարկե ես առաջարկել եմ պաշտպանության նախարարին, որ ինքը զեկույցի վարչապետին, եթե դրան հաջողությունը գա, մենք հանդիպենք, եւ պաշտպանության նախարարի պատասխանը հետեւյալն է եղել, որ ինքը զեկուցել է Հայաստան Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, եւ որևէ խնդիր չի եղել խնդրահարույց, կոնկրետ ասեմ ինչի մասին եղել, դա Հայաստան Հանրապետության եւ Արցախի Հանրապետության զինված ուժերի ապագա համագործակցության հարցն ենք քննարկել, որտեղ արդեն իսկ մենք տեսնում ենք, որ Արցախը սուբյեկտայինությունը մենք ավելի քան պետք է բարձրացնենք, եւ Արցախի Հանրապետության զինված ուժերի եւ դրան հավասարեցված բոլոր կառույցները ուղղակի ենթակայությունը Արցախի Հանրապետության քաղաքական ռազմական իշխանության ներքո պետք է լինի։ Ես երբևիցե չեմ հանդիպել այդ օրերին եւ խնդրում եմ այդ ասել կոստյումներին վերջակետը դնել։ Պարոն Բալասանյան, ձեր կարծիքով որոնք էին այս պատերազմի սանձարձման պատճառները, պատերազմի եւ աշխարհաքաղաքական ու տարածաշրջանային հետևանքները, հնարավոր էր արդյոք ձեզ խուսափել պատերազմից, եւ եթե ոչ, գուցե հնարավոր էր խուսափել այս օրինակ հետևանքներից, որ ունենք այսօր։ Եթե պետք է անկեղծ լինի, այն չէ, որ ես երեք պաշտոն չէի զբաղեցնում, բարձրաձայնում եմ այդ բացասական երևույթների համար, այն չէ, որ այսօր պաշտոն եմ զբաղեցնում, ես պետք է թաքուն պահեմ։ Իհարկե կարող էինք խուսափել մեր այն վարած քաղաքականությունը, Հայաստան Հանրապետության քաղաքական իշխանության իդեմոս Նիկոլ Փաշինյանի սխալ քաղաքականություններ վարում, անհրաժեշտ էր, որպեսզի Արցախի Հանրապետությունը իր սեփական քաղաքականությունը վարել, իհարկե համագործակցելով, համաձայնեցնելով Հայաստանի Հանրապետության քաղաքական եւ ռազմական վերնախավի հետ։ Ցավոք մենք չկարողացանք դա անել, եւ 2020 թվականի ընտրություններից հետո Ղարաբաղի սուբյեկտայինության խնդիր, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքական եւ ռազմական իշխանությունը ամեն ինչ պետք է անել, որպեսզի Արցախի Հանրապետության ինքը որպես սուբյեկտ կայանար։ Սա ամենակարևոր պատճառներից մեկն է, եւ վարած սխալ քաղաքականության հետևանք Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության Ադրբեջանի եւ Թուրքիայի, որովհետեւ դա միասին էր այդ պատերազմը կյանքի կոչեցին Ադրբեջանի կողմից, այլընտրանքը պատերազմն էր։ Իմ բոլոր վերլուծությունները տանում էր դրան, որ այլընտրանքը Ադրբեջանի Հանրապետության եւ Թուրքիայի, որ անմիջական մասնակցում էր, այլընտրանքը պատերազմն էր։ Իհարկե կարող էին խուսափել, իհարկե անհրաժեշտ էր, որպեսզի մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանյան դաշնության հետ այն ինչ խոսում էր, որ հարաբերությունները Հայաստանի եւ Ռուսաստանյան դաշնության քաղաքական իշխանության հետ շատ բարվոք են, ես չէի այդպիսի գնահատական երբևիցե չեմ տվել, մեր հարաբերությունները այնքանով որքանով եղել Հայաստանի Հանրապետության Ռուսաստանյան դաշնության, եւ տեսեք ընդհանրապես աշխարհում գեոպոլիտիկան սրընթաց անկախատեսելի ապրումներ է ունենում, մանավանդ մենք 2000 թվականից առ այսօր տեսնում ենք ինչ է կատարում ընդհանրապես աշխարհում, եւ մեր չգուն, մենք չպետք է լոյալ քաղաքականություն վարենք, մենք չգուն քաղաքականություն պետք է վարենք մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ Ռուսաստանի Դաշնության, որը միշտ եղել է մեր բարեկամական ռազմավարական գործընկերը, մենք չկարողացանք պետք է վիզառնել, եւ դա մեծ պատասխանատվություն է Հայաստան Հանրապետության քաղաքական իշխանության համար։ Այն չէ, որ ամեն ինչ կորցրված է թե Հայաստանի, թե Արցախի համար, իմ գնահատականը հետեւյալն է։ Ես մեծ ցավ եմ ապրում, երբ որ մենք խոսում ենք նահատակվածների մասին, մանավանդ 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերին, որտեղ մենք դրան հաջողություն ունենք, կարող ենք խուսափել, բայց Արցախի Հանրապետության տարածքը ավելի վատ վիճակում չէ, քան 1991, 92, 93 թվականի հունիս ամիսը ներառյալ։ Այսօր պետք է մենք վերջապես ճիշտ վերլուծություններ անենք, դասեր քաղենք, եւ սկսենք թե ռազմական, թե մեր քաղաքական գործընթացը թե Հայաստան Հանրապետության հետ, թե Ռուսաստանի Դաշնության հետ կոնկրետ որպես սուբյեկտ հանդես գալ։ Հիմա տեսեք, արդեն իսկ նոյեմբերի 9-ին այն փաստաթուղթը, որը կոչվում է համաձայնագիր, համաձայնության եկան
ես չեմ տեսել այդ փաստաթուղթի կնքումը, վավերացումը, այն ինչ կա այդ փաստաթուղթում ենք այդ կանոնին ծանոթացել, երրակողմ է դա, վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, Ադրբեջանի Հանրապետությանը և Ռուսաստանի Դաշնությունը, որը միջնորդ է հանդիսացել, Արցախի Հանրապետությունը որպես սուբյեկտ այդ փաստաթղթի մեջ չկա։ Եվ ես ուզում եմ միաժամանակ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության քաղաքական ռազմական իշխանությանի դեմս նախագահ Վլադիմիր Պուտինի։ Ես ավելի քան վստահ եմ և ինֆորմացված եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը համարյա թե երբ որ արդեն իսկ պատերազմը սկսեց, ամեն օր փորձում էր, որպեսզի կարողանալ կանխել այդ պատերազմը, իհարկե կանխվեց, բայց շատ ուշ մեծ կորուստներով, մարդկային և տարածքային կորուստներով, ինչու՞ չէ, և նյութատեխնիկական բազան, և ռազմական, և քաղաքացիական, և սոցիալական, և տնտեսական, բայց այն ինչ ունենք, դա փաստ է արդեն, և ասեմ, շնորհակալություն եմ հայտնում այն կոնտինգենտին, այս բառը միջազգային տերմին է, որոնք այս պահին գտնում են Արցախի Հանրապետության տարածքում, մենք համագործակցում ենք հավասարը հավասարի հետ, ինչու եմ ես ասում, որ փաստաթուղթը չի վերաբերում Արցախի Հանրապետությունը, պարզ ճշմարտություն է, բայց այն կոնտինգենտը Ռուսաստանի Դաշնության, որը գտնվում է մեր մոտ, մեր տարածքում, մենք պաշտոնական համագործակցություն ենք ունենում և որտեղ տեղակայվել են, մենք բոլորի տեղը գիտենք, որտեղ տեղակայվելու են համաձայնություն են Արցախի Հանրապետության քաղաքական իշխանությունների հետ, ամիջական մեր համագործակցություն ենք ունենում հավասարը հավասարի հետ, այնպես չէ, որ ասենք Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը կամ խաղապահ ուժերը ներ են խուժել, չկա այդպիսի հասկացողություն, ոմանց մոտ կա այդպիսի ինչ կարծիքները, ես ուզում եմ փառատենք այդ կարծիքները, որ ի դեմս գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովի, մենք մեր համագործակցություն ենք, համ պատասխանատուն ես եմ, իհարկե ինքը շփվում է տարբեր թե անհայտ կորածների, թե գերիների, ծնողների հետ, երբևիցե չի եղել այնպիսի մի հարց, որը վերաբերում է, ասենքա ռազմական կամ մնացած այլ հարցերին, որ խաղապահ ուժերի, զորքերի հրամանատարը ձեռնպահումն է։ Մենք այդ համագործակցությունը անում ենք հավասարը հավասարի հետ։ Սա է իրականությունը և համոզված են, որ ավելի է խորանալու մեր համագործակցությունը և Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական իշխանության հետ կարողանալու են մեր հարաբերությունները, Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական իշխանությունները, այնուհետև մենք կյանքի կոչ ենք, ավելի քան վստահ են, որտեղ այդ աշխատանքները տանում են։ Հիմա Ադրբեջանը բարձրաձայնում է, որ Ղարաբաղը տա Ադրբեջանի Հանրապետության տարածք, իրականության ընդհանրապես շատ հեռու է, այնինչ փաստաթղթի մեջ, մի երկու կետով ասեմ, ժամանակավոր այդ Լեռնային Ղարաբաղի Իխնավար մարզի, երբ որ խոսում են սահմանագծի մասին, իհարկե կան տեղեր, դա էլ է պայմանական այսօրվա այն դիրքերը, որը զբաղեցնում է մեր Արցախի Հանրապետության զինված ուժերը, հենակետերը, կան իհարկե տարածքներ, որտեղ ադրբեջանական զինված ուժերը խախտումներ են արել, բայց դա ժամանակավոր է, պայմանական է, ուզում եմ մեր ժողովրդին իլուր տալ, որ լինելու է սահմանների ճշտում, լինելու է մեր ստատուսի հարցը, այն չէ, որ մենք ասկերյան շրջանի կամ ամբողջ Հադրութի շրջանը և այլ տարածքներ մնացել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ, թե քաղաքական առումով, թե Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական իշխանությունների հետ, մենք վերադարձնելու ենք այդ տարածքները, ուզում եմ մեր ժողովրդին ոչ թե հույս տալ, այլ վստահեցնել, որ մենք այդ աշխատանքները տանելու ենք։ Իհարկե, պատերազմական գործողությունների ժամանակ լինում են հաղթանակներ և պարտություններ, մենք չենք պարտվել, կարող եմ ասել, մենք չենք պարտվել, քիչ առաջ ես կրկնեցի, 91-93 թվականը ավելի ծանր վիճակում էր եղել Արցախի Հանրապետություն, թե տարածքը, թե ժողովուրդը, մենք ավելի քան հիմա, բացի զոհերը, նորից ներողություն եմ խնդրում,
անունը հնչեցնել, ահա մենք ավելի բարվոք իրավիճակում ենք, որպեսզի մենք կարողանանք թե տարածքային, թե ռազմական, թե քաղաքական մեր հարցերի լուծումը տալ։ Ես ուզում եմ ժողովրդին վստահեցնել եւ մենք հանդիպումներ ենք սկսելու անել բոլոր շրջաններում մեր համայնքի ղեկավարների հետ, վարչակազմերի հետ, զինված ուժերի հրամանատարի ստորաբաժանումների հետ։ Միաժամանակ ուզում եմ կոչ սեղմ ժողովրդին ակտիվ մասնակցել։ Մենք զորքերը համալրելու խնդիր ունենք եւ պայմանագրային հիմունքներով կարող եմ ասել բոլորին, բոլորը պարտավոր են ծառայել, վճարվելու են այդ մարդիկ աշխատավարձին ստանալու, ստանալու են բարձր աշխատավարձ, հիմա այս աշխատավարձի չափսը չասեմ, հնչեցնեմ հանդիպման ժամանակ, այդ ամեն բոլորի սրբազան պարտականություն է, պետք է անցնենք սահմանապահ ծառայության։ Մենք առաջիկայում ստեղծում ենք այդ սահմանապահ զորքերը, ունենալու ենք սահմանապահ զորքեր, ունենալու ենք մշտական զորքեր, ունենալու ենք մշտական զորքերի մասին արդեն հասկանալ է պաշտպանության բանակն, դա ամբողջ լինելու համար պաշտպանության բանակի ենթակայության ներքո, պաշտպանության բանակը ենթարկվելու անվտանգության խորհրդին, ունենալու ենք պայմանագրային պահեստազոր, պահեստազոր եւ աշխարհազոր։ Աշխարհազորը դա 40-50 տարեկան բարձր տարիքի մարդիկ են, որը լինելու է քաղաքացիական շտաբի, այսինքն քաղ պաշտպանության շտաբի ներքո։ Մենք պարտականությունների եւ լիազորությունների մասին արդեն մենք աշխատանքներ ենք տանում, կանոնակարգվելու է, տալու ենք օրենքի ուժ եւ թող մեկ որը մեկը չկասկածի, որ ինչ որ Ադրբեջանը կամ Թուրքիան մեզ չեն թողնելու, որպեսզի Արցախի Հանրապետությունը ունենանք զինված ուժեր։ Մենք ունենալու ենք մեր սեփական զինված ուժերը, ունենալու մեր ոստիկանական այս կառույցը ուժեղացված գումարտակով, ազգային անվտանգության ծառայությունը ուժեղացված գումարտակով, խնդիրներ լինելու հակաբեկչական գործողությունների իրականացումով, որովհետև երբևիցե չի բացառում, որ Արցախի Հանրապետության տարածքում մենք տեսանք այդ հակաբեկչական խմբավորումը, երբ որ Թուրքիայի միջական մասնակցությամբ Մերձավոր Արևելքից տեղափոխվեցին ես պատերազմական գործողությունների մասնակցում էին, նրանք չեն հեռացել, գտնում են սահմաններից մոտիկ։ Եվ չի բացառում, ես չեմ ուզում, որպեսզի մեր ժողովրդը ինչ որտեղ տա վախ զգան, մենք վախ կոտ ժողովուրդ չենք, եւ մենք այդ գործողությունը պետք է որպես հակաբեկչական գործողություն թույլ չենք տալու։ Խոսակցություններ կան, որ խաղապահ ուժերի ներկայացուցիչները կամ ինչ որ ուղեկցում են մարդկանց տարբեր բնակավայրեր, ադրբեջանական խանութներ են մտնում։ Ես ուզում եմ կոչանալ մեր ժողովրդին նախ այդ կեղծ լուրերին չհավատան, եթե իհարկե կան այդպիսին։ Ես երեկ նորից գեներալ Մուրադովի հետ խոսակցություն եմ ունեցել, չկա այդպիսի դեպ։ Իհարկե Աղդամի տարածքից Աղդամ Ասկերյան շրջանցել են Ստեփանակերտը, դա արտակարգ իրավիճակների նախարարությունն է կազմակերպել Ռուսաստանի Դաշնության, որտեղ մենք հիմա ապրանք ենք ստանում, կարող ենք ասել գնացքով, որը մեկնում է Ռուսաստան եւ Բերդա կայանը, այդ հումանիտար բեռերը մենք ստանում ենք, եւ այդ հումանիտար բեռերի իհարկե միաժամանակ եւ մի մասը հասնում Ադրբեջանի Հանրապետությանը, եւ այդ արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչները կարճ ճանապարհը դա է, որովհետեւ այդ բեռերի մի մասը տեղափոխում են Շուշի։ Հիմա եթե դա փոխադարձ համագործակցություն է եւ պայմանավորվածություն է, իհարկե եթե կլինեն դեպքեր, բայց ես վստահ եմ, որ չեն ունենալու, ուտեմ լուրտան պատկան մարմիններին, թե ԱԱՀ-ին, թե ոստիկանությանը, ընդհանուր համայնքերը կան, որոնք են խնդիր չեն, ընդհանուր ինձ, մեր գրասենյակ, մեր աշխատակազմին, մենք պատրաստ ենք որոպե առաջ այդ որոշումները կայացնել եւ թույլ չտալ։ Այսինքն նրանք ովքեր խախտեն, նույնը վերաբերում է խաղապահ ուժերին, օրենքի առաջ պատասխան են տալու եւ հարուցվելու քրեական գործ, նույն խաղապահ զորքերին։ Հիմա տեսեք, եթե մեկը ինձ ցույց կտա, որ խաղապահ զորքերից գոնե մեկին լսելա, որ ինքը ալկոհոլ է օգտագործում, չկա այդպիսի բան։ Դուք պատկերացնում եք, որ չկա։ Հիմա դեպք ասեմ, որ մի հոգի ալկոհոլ է օգտագործա, եւ այդ մարդը զորացուած է ուղարկել այստեղ։
մեր ժողովրդին եմ ասում, ձերս մնով, բոլոր թմրա միջոցներից, ալկոհոլ օգտագործելուց, նրանք, ովքեր ալկոհոլ օգտագործեն, տնից դուրս տեղ չունեն. Արցախի Հանրապետության տարածքում յուրաքանչյուր մարդ պարտավոր է պատասխանատու լինել ամենակարգապահը. Նորից իմ ասում, մենք թույլ չենք տալու նրանք, ովքեր օգտագործում են թմրամիջոցներ, տեղ չունեն Ղարաբաղում, կամ ռոպե առաջ շպրտեն այդ թմրամիջոցները, կամ լքեն Արցախի Հանրապետության տարածքը, կարող է հայտարարությունը կոշտ թվա. Խոսքս վերաբերում է ուղղում աղանդավորական բոլոր շարժման մասնակիցներին և այն գրասենյակներին, որոնք այդ աղանդավորական շարժման են, ռոպե առաջ ձերբազատվել փակել բոլոր գրասենյակները, այլապես անկեղծ եմ ասում, ես թույլ չեմ տալու իմ ծառայությունների հետ միասին, որպեսզի Արցախում ավելի շարունակեն այդ աղանդավորական բոլորը, մենք հայ առաքելական եկեղեցու հետնորդներն ենք, մենք այդ հոտի մասնակիցներն ենք, այլ շարժումներ Արցախում չպետք է լինի։ Հիմա ուզում եմ բոլորին զգուշացնել, հունվարի 1-ից ուժեղացնել բոլոր ծառայությունները, փողոցում, կարգազանց, վարորդներին, քաղաքացիներին, թմրամիջոց օգտագործողներին, ալկոհոլ օգտագործողներին, բոլորը պատասխան են տալու, բոլորը պատասխան են տալու։ Եվ իմ կոչը յուրաքանչյուր Արցախում ապրող քաղաքացի վերաբերում է բոլորին, թե այն կոնտինգենտին, որ Ռուսաստանի Հանրապետությունից մեկնել են այստեղ, վերաբերում է բոլորին, թե Արցախում ապրող քաղաքացիներին։ Ես նորից եմ ասում, եթե Ռուսաստանի Հանրապետությունից ընդհուպ մեկը մեր քաղաքացիները ասեն, մենք տեսանք այս ռուսին կամ չգիտեմ այդ կոնտինգենտում ծառայող մեկին, թմրամիջոց կամ ալկոհոլ օգտագործա, ես ձեզ խոստանում, զիմաց այդ խաղապահ ուժերի հրամանատարի հետ միասին, ընդհուպ հեռուստատեսությունը ցույց տալ, ընդհուպ, ու նորից իմ ասում, Արցախի Հանրապետության տարածքը սրբավայրը, ցանկացած մարդ, որպես ինքը սրբավայր պետք է ընդունի ու ստեղապրի։ Պարոն Պալասանյան, չնայած դուք ձեր տարօրինակ պատասխանում, որոշ իմ դեռ չհնչեցված հարցերին պատասխանեցիք, այդուհանդերձ ես հնչեցնեմ հանրությանը հուզող հարցեր. Երևի շատ կարևոր հարց, եւ երբ եւ ինչ սկզբունքով ենք մենք ճշգրտելու Արցախի Հանրապետության սահմանագիծը, որոշակի պատասխան արդեն հնչեց, բայց եթե ավելացնելի կա, երբ է տեղակայվելու սահմանային պաշտպանական նոր համակարգը, մեր պաշտպանության բանակը ինչ կարգավիճակ է ունենալու, արդյոք մնալու է որպես պետության երաշխավոր, եթե ոչ, ապա ինչպես են երաշխավորելի Արցախի բնակչության Ոն ես կարկունություն հնչի, Արցախի Հանրապետություն ունենալու զինված ուժերի դեմս պաշտպանության բանակի։ Որևէ մեկը իրավունք չունի արգելելու մեզ, ոթե մեր անվտանգությունը, հիմա տեսեք, մենք 1988 թվականին Արցախահայությունը մեկ հարց է բարձրացրել, և դրան պատասխան ստացան Խորհրդային Միության, Խորհրդային Ադրբեջանի, իշխանության, քաղաքական իշխանության պատասխանը, ինչ ստացան, 88 թվական փետրվարի 22 հարձակում Ասկերյան ավանի և շրջակա բանակավայրերի, համարժեք պատասխան ստանալուց հետո հետ թողեցին գնացին Սումգայիտ, Բաքու, Կիրովաբադ և այլ հայկական բնակավայր, ուր էր նայում աշխարի հզոր գերտերություններից մեկը Խորհրդային Միությունը։ Ես հույսս ինչի պետք է դնեմ մեր հարևանի վրա։ Ինչքանո՞ւ մեր հարևանը կօգնի շնորհակալություն։ Մենք պաշտպանության իդեմը զինված ուժերի, պաշտպանության բանակի, մենք ունենանք մեր զինված ուժերը, որից եմ ասում, ունենանք ոստիկանության համակարգում ուժեղացված գումարտակ, ազգային անվտանգության ծառայությունը, քիչ առաջ ասացի, այն գումարտակը, որը իրականության հակահաբեկչական գործ է և հատուկ նշանակության գործողություն է։ Իսկ սահմանների մասին, դա քաղաքական, մենք քաղաքական որոշում պետք է կայացնենք և ավելի քան վստահ են, որ այն Լեռնային Ղարաբաղի Ինքնավար մարզի
մինիմում տարածքներով։ Իհարկե, մեր տարածքները հիմա 20 թվականի սեպտեմբեր, օկտեմբեր, նոյեմբերի մասին չխոսենք, դեռ 91-94 թվականի պատերազմական գործողության եւ մայիսի 12-ին դադարեց։ Մենք թե Մարտունու շրջանում, թե Մարտակերտի շրջանում, Հրեղարաբաղի նավամարզի մեր վերահսկողությունից դուրս Ադրբեջանի վերահսկողության տակա։ Ամեն ինչը վերանայվելու է, ես վստահ եմ, որ մենք կարողանալու ենք այս ժամանակում այդ հարցերին լուծում տալ։ Փորձելու ենք քաղաքական ճանապարհով։ Վստահ եմ, որ ռազմական ճանապարհի խնդիրը չենք ունենալու։ Որպեսզի չունենանք, մենք յուրաքանչյուր քաղաքացի քիչ առաջացը պարտավոր է իր ամենայն պատասխանատվությամբ իր պարտականությունները կատարել, իր ծառայությունները վերել, ունենանք ուժեղ բանակ, մոբիլ և պատերազմների հերոյներ լինել։ Այսօր շատ սուր է տրված ռազմագերիների և զոհված ինձարայողների մարմինների վերադարձման փոխանակման խնդիրը։ Ինչ առումով, որ այն սկզբունքը, որ բոլորը բոլորի դիմաց փաստացի չի գործում, և ըստ ես ինչ միջոցներ պետք է ձեռնարկվեն, որպեսզի բոլոր ռազմագերիները և զոհվածների մարմինները վերադարձվեն։ Հիմա տեսեք, մենք ես վերջի ժամանակները բազմաթիվ անգամ ենք այդ հանդիպումները ունենում, ըթուբ ծնողների հետ ենք մենք հանդիպումները ունենում։ Ադրբեջանը միշտ նորմը խախտել է, միշտ նորմը խախտել է։ Հիմա տեսեք, մեզ ժամանակ առ ժամանակ մեղադրում էին Խոջալուի ցեղասպանության մասին, որ աբսուրդ է, ծիծաղելի է։ Եթե ոմանք չեն հիշում, ցանկալի այն կադրերը, որը կա, մենք որ երբոր ժամանակին ոչ թե փոխանակում էինք, այլ այդ հազարների հասնող մարդկանց, անձամբ ես իմ ղեկավարությամբ ոչ թե վերադարձում ենք, այլ տալիս ենք Ադրբեջանի իշխանություններին, 92 թվականի փետրվարի 26-ի հետ Խոջալուի, ուզում են գրավյալ, ուզում են ազատակ գրված, այդ օպերացիայի կատարումից հետո, ամիջական իմ կապավորին, իմ հրամանով կապ ենք տալիս, եւ մենք ամսի 27, 28 եւ այլն սկսում ենք այդ ժողովրդին վերադարձնել, ասենք տեղահանված ժողովրդ, որտեղ պատերազմական գործողությունների ժամանակ մենք երբևէ պատաններ չենք վերցրել։ Այո, մենք 1988-91 թվականին պատաններ ենք վերցրել, երբ որ ապորինի Արցախում ապրող հայերին, լիձերներին կարող ենք ասել, կամ ցանկացած մարդի պատանդ էին տանում այդ հատուկ նշանակության խմբերը Ադրբեջանի, ՕՄՈՆ-ը, մի խոսքով կարելի ասել, հայտնի օպերացիա Կալցիոն, եթե հիշում եք Խորհրդային Միության զորքերի հետ միասին Ադրբեջանը իրականացրել է օպերացիա Կալցիոն, եւ կային մարդիկ, որոնք ապօրինի ձերբակալվել են Ադրբեջանի կողմից։ Մենք ինչ պետք է անենք։ Մենք պարտադրված էինք, ստիպված էինք, որպեսզի պատանները վերցնեինք և պայման թելադրեինք։ Հիմա երբ որ մեր կողքը հայտնվել են այդ ներընկալվածը, դա միջազգային բան է, տերմին է, այսինքն պատերազմական գործողությունների ժամանակ քաղաքացիները հայտնվում են հակառակորդի ճամփարում, այսինքն զորքերը առաջ հետ են գնում, խաղ բնակությունը մնում է։ Մենք այդ ներընկալվածներին վերադարձրել ենք, ասենք Ադրբեջանին, ուղղակի կարող եմ ասել իմ խնդրանքով։ Պատկերացնում եք, չէին էլ ուզում տանեն, այդ հայտնի դեպքերը, երբ այդ Մութալիբովի հարցազրույցը նայում ենք, իհարկե, այն ժամանակ Նարոդնի ֆրոնտը, ժողովրդական ճակատը, Խոջալուի դեպքերը քաղաքականացրեց, հիշում եք այդ հայտնի հարցազրույցները, և ընդհանրապես չէին էլ ուզում, ասինքն իրենց նպատակը հետ էին, բոլորին սպանում, որպեսզի կարողանան քաղաքական իշխանությունը անցնել ժողճակատին, Նարոդնի ֆրոնտին, ռուսերեն լավ հանչում էս բառը։ Իհարկե մենք որևէ մեկ պատերազմական գործողությունները միանշանակ քաղաքացիական բանակի չէլ է զողում, չկա այդպիսի հասկացողություն, որտեղ այնտեղ աշխատում է հեռահար Հրետանին, այնտեղ տարբեր օդային գիտեմ, բաներին աշխատում, դե տանկ աշխատում եւ այլն։ Այդ արկը ինքը փամփուշ չի, որ նշանառու նշան տենից հետո այդ արկը կարող է այդ սնարյադը պայթի 25-50-100 մետր հեռավորության վրա այդ մարդկանցը սպանը։ Մենք նպատակադրված որևէ քաղաքացու չենք սպանել, ինչի եմ ասում նորմը, մենք նորմը պահել ենք, թե բարոյական,
Մենք պահել ենք ռուսերեն էս տերմին ասեն, որը շատ հետաքրքիր է, Պրավայինը, Պրավարժունով կոնֆլիկտո, 16 թվականի ապրիլ։ Որն էր այն նորմը Ադրբեջանի զինված ուժերի կամ քաղաքական իշխանության, երբ որ գլխատում էր մեր զինվորը, երբ որ մտնում էին տուն, սպանում գլխատում խաղաղ բնակիչներին, ծերերին, կանանց։ Որն էր այն նորմը 2020 թվականի, որը հիմա կատարվում է։ Մենք ընդհուպ նորից եմ ասում, 91-94 թվականի, որ մենք առաջ էինք գնացել, դիակները, ադրբեջանցիները մնում էր մեր կողքով։ Այնպես ինչպես հիմա մենք հետ ենք եկել, լանջել ենք, մեր դիակները մացան։ Որևէ դիակի մենք ձեռք չենք տվել։ Օգնել ենք, հավաքել ենք, ծածկել ենք, հողով, շորով։ Եթե տեղակ ենք պահում, մեր տարածքում, այսինքն տարածքում կա 5 դիակ, 7 դիակ, 10 դիակ, 1 դիակ, վիրավորներին ձեռք չենք տվել, կան չվերջապես կադրեր, հազարավոր կադրեր կա, երբ որ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողներին վիրահատում են մեր բժիշկները։ Հիմա թող Ադրբեջանը ցույց տա մի դեպք, երբ որ մեր վիրավորին իրանց կամ կարմիր խաչով, կամ չգիտեմ իրան շտապ օգնության մեկ և բուժօգնություն են ցույց տալիս և վիրահատել են։ Թող մի հատ դեպք ցույց տան, մեկ, չկա։ Ես վերջում երկու դեպք ա եղել, երբ որ մենք տեղակ ենք եղել, որ այնտեղ կան վիրավորներ, կոնկրետ փաստերով, և Մուրադովին տեղակ ենք պահել, ինքը զանգել անուններով ասել, ես ինչ տարածքում կան վիրավորներ, տարին հիմա հոսպիտալում պարկած են այդ մարդիկ։ Եթե մենք չիմանայինք, այսինքն այն աղբյուրներից, որ մենք տեղակ ենք, այդ վիրավորներին րոպե առաջ կսպանեին։ Հիմա թարմ ինֆորմացիա ասեմ, երբ որ հին թաղերում այդ 11 հոգին շրջափակման մեջ են գտնում, այդ մարդկանց սպանալը, հասկանում, որ դատաբժշկական փորձակության եզրակացության ասվա, չէ մահը երբե վրա հասել, օրեր, ժամեր և այլը։ Մենք նորմը միշտ պահել ենք, Ադրբեջան չի պահել, Թուրքիան էլ չի պահել այդ նորմը, սա խնդիր է։ Հիմա գերիների և պատանդների հանձնաժողով գոյությունն Արցախի Հանրապետությունում, հանձնաժողովի նախագահ եղել պաշտպանության նախարարը, ճիշտ է, հանձնաժողովը շատ թույլ է, համարյա չի աշխատել, մենք այս մոտ ժամանակ գրեց հանձնաժողովի կազմը կառուցվածքը նորից թարմացնելու ենք, որպես այդ հանձնաժողովը մշտական աշխատի, միջազգային կառույցների հետ մենք կարողանալու ենք ինչ-որ պայմանավորվածությունները ձեռք բերել, որպես այդ հանձնաժողովը աշխատանք տանի։ Սա շատ կարճ այս բանը, դժվար անել է, երբ որ խաղապահ ուժերի առաքելության մեջ ընդհանրապես կարող ենք ասել, այնքանով որ կանով ամտնում, և Արցախը պետք է այս հարցով ինքը որպես սուբյեկտ հանդիսանա։ Հիմա Ադրբեջանն է բանակցում խաղապահ ուժերի հետ, կամ խաղապահ ուժերն բանակցում Ադրբեջանի հետ, և Ադրբեջանը չի ընդունում Արցախի Հանրապետությանը որպես սուբյեկտ, կոնե հանձնաժողովը այդ աշխատի։ Մենք քննարկել ենք մեր ռուս գործ ընկերների հետ, կա համոզմը, կա վստահությունը, մենք կարողանանք այդ հանձնաժողովը ինքը որպես սուբյեկտ, որպեսի բանակցի ապագայում Ադրբեջան Հանրապետության քաղաքական իշխանության և այդ հանձնաժողովի հետ։ Իհարկե, կամ Ռուսաստանի Դաշնության, ես վստահ եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը կարողանալու է ինքը որպես միջնորդ հանդիսանը, որպեսի մենք կարողանանք սանել։ Այլապես ես ուրիշ ճանապարհ չեմ տեսնում, որտեղ նորից եմ ասում, մենք կարճ ժամանակում չենք կարող այդ հարցերին լուծում տանք։ Եվ ներող պետք է լինի մեր ծնողները, առնվազն գոնե այն ընտանիքները, որ այս ծանր դաժան փորձության մեջ են հայտնվել, պետք է մենք ամեն ինչ անենք, որպես թեթևացնենք այդ բեռը։ Ես որպես հրամանատար, հիմա ասեմ, մենք յուրաքանչյուր զոհի համար, որտեղ ավելին ասեմ, առաջին հրամանատարն էր ցավում իր զոհի համար, որտեղ ծնողները կարող են 1, 2, 3 ժամ հետո իմանային, կամ 2 օր հետո իմանային, մենք 91-94 թվականի մասին ախոսքով, ինչպես 16 թվականի ապրիլին, բոլոր հրամանատարների համար ծանր է, բայց արժեք ունեցող հրամանատարի համար։ Այ, ես ինչու եմ ուզում շեշտել արժեք ունեցող հրամանատարներին, որտեղ ոչ բոլոր հրամանատարներն են եղել արժանի իրենց զբաղեցրած պաշտոնների։ Ապագայում թույլ չենք տալու, որպեսզի այդպիսի հրամանատարները հայտնվեն զինված ուժերում։ Թերևս հարցերի հարցը,
կա արդյոք պատերազմական գործողությունները վերսկսելու վտանգ։ Հարցը հիմնավորվում է ադրբեջանական իշխանությունների կողմից հնչեցվող ռազմատենչ հայտարարություններով։ Այսօր ադրբեջանական զինված ուժերը չակերտավոր տիրական պահվածք են դրսևորում անգամ այն տարածքներում, որոնք այսօր Արցախի իրավազորության տակ են։ Եվ երբ միշտ լարվածություն է լինում, միշտ ռուսական խաղաղապահ ուժերն են կարգավորվում։ Երբևիցե պատերազմները երկիր մոլորակի վրա չեն վերանալու, երբևիցե։ Ինչքան մարդկությանը հայտնի է պատերազմը, երբ որ մարդ ծնվել է, պատերազմները սկսվել է։ Ավելի քան բոլորս էլ վստահ ենք, որ իհարկե մարդ հարածը չի վերանալու այս մոլորակից, եթե մարդ կա, լինելու է պատերազմ, լինելու է պրոբլեմ մեր պարագայում։ Նորից եմ ասում, վախենալու ոչինչ չկա, իհարկե Ադրբեջանը ժամանակ ռազմատենչ հայտարարությունները անելու, որպեսզի մենք բարոյի ալըքվինք, հուսախապվենք և կամաց-կամացցինք մեր տարածքից տեղափոխվել այլ երկրներ, ժամանակները փոխվել են, ժամանակները, ես միշտ այդ դասերը քաղել եմ, ես համոզված եմ, որ իմ նման շատ մարդեր կան, մարդիկ կան, որոնք դասեր են քաղել 91, 94, 16, 20 թվականին, մենք արագ կկազմակերպենք, կտեսնանք Ադրբեջանը շարունակում է ռազմատենչ հայտարարություն անել, թե ոչ։ Ցույց կտանք աշխատանքով, կփորձին այդ հայտարարությունները անել, փորձին, որևէ խնդիր չկա։ Նորից եմ ասում, մենք չենք պարտվել։ Մենք 91-94-ի մայիսյան համաձայնագրից հետո երբևից է մատ թափ չենք տվել Ադրբեջանի ժողովրդի վրա։ Բայց երբ որ երկրի առաջին դեմքը մատ է թափ տալիս, դա շատ վտանգավոր է։ Նախ իր համար, իր իշխանության համար, իր ժողովրդի համար։ Հիմա կապրենք, կտեսնենք։ Ադրբեջանի Հանրապետությունը շատ կարճ ժամանակում ինչ իրավիճակի մեջ է հայտնվել, չեմ ասի հիմա, փակագծեր չեմ բացի, կտեսնենք ինչ իրավիճակի մեջ է հայտնվել։ Մենք կողքից Ղարաբաղերեն ասած թամաշական ենք, չի կարելի մատ թափ տված, նորմը անհրաժեշտ է պահել։ Մենք չենք ընկել, որ ՄԱՏ-ը մեզ կողքտան, բայց Ադրբեջան այն ժամանակ ընկել էր, մենք կողք չենք տվել, ինքը փորձում է մեզ կողք կրտելով անցնի։ Ինքի երևի տեսնա, իբր թե մենք են գացենք, մենք են չենք ընկել, մենք ծնկի չենք եկել, մենք չենք խնդրել, որ պատերազմը կանգնի, իհարկե պատերազմը պետք է կանգնի, մենք չենք խնդրել, մենք չենք աղաչել։ Ցույց տվեք Ղարաբաղում զինված ուժերի կամ մի քաղաքացի, որ ինքը բարձրաձայն խնդրել է Եվրոպայի առաջ պատերազմը կանգնի, պատերազմը իր օրենքները ունի, մի օր առաջ, մի օր հետ, մի օր եւ այլն։ Մենք ծնկի չենք եկ ու չենք գալու, նրանք ովքեր կփորձեմ է ծնկի բերել, նորից եմ ասում, կստանան այն, ինչ փորձում են իրանք անել։ Ու ավելին ասում, գոնե պատմությունը մեզ հուշում է մոգոլ թաթարներից սկսած, արշավանքներից, իհարկե Ղարաբաղում տարածքային փոփոխություններ է եղել, կորուստներ է եղել, որը մենք գիտենք, որ 1000 եւ ավելի տարի Ղարաբաղը միշտ եղել է ու մնայուն ալինել, թող չփորձեն։ Այս տարածքը, այս Ղարաբաղցին ծնվել են այս տարածքում, այս հողոջրին, եւ ավելի քան ոստան, եւ մի քանի 1000 տարիներ այս տարածքում ապրելու են Ղարաբաղցիներ ու հայություն, ոստան է հատուկ։ Արցախի բնակչությունը մտահոգված է իր անվտանգությամբ, այսինքն ընդհանուր Արցախում և մասնավորապես մայրաքաղաքում ապրողների անվտանգությունը դուք ինչպես եք գնահատում, և պետության քայլերը այս առումով, սոցիալական խնդիրները լուծելու առումով դարձյալ ինչպես եք գնահատում։ Փաստ է, որ Արցախ եկող ընտանիքների մեծամասնությունը հանգրվանում է մայրաքաղաքում, այստեղ մի տեսակ անելանելի իրավիճակ է ստեղծվել, և այս կերպ փաստացի անտեսվում է գյուղական բնակավայրում բնակեցնելու, նրանց ժամանակավոր կացարաններ տալու խնդիրը։ Գիտեք, իմ համար մի քիչ զարմանալի, այսինքն մենք մեծ ծրագիր են արել Ղարաբաղի և Հայաստանի համար, դեռևս շատ հին պատմություն ունի,
եւ Արաբա եւ Ստեփանակերտը եւ Երևանը ընդարկվել է ուրբանիզացիայի։ Ուրբանիզացիայի։ Հիմա կարճ ասեմ։ Հրաղ Արաբա ինքնավար մարզի տարածքը 4400 քառակուսի կիլոմետր էր։ Հայ 70-80,000 բնակչությամբ։ Եվ ցույց տուեք շրջաններում կամ շրջկենտրոններում կամ սահմանամերձ բնակավայրերում նախ գինու հիմա չեմ ասում։ Ինչ-որ գոնե չենքի փլատակները, որ մեկ գործ մի կամ մի ֆաբրիկա կամ մի արտադրամաս կամ մի հատ գործարան են կառուցել։ Ամբողջը վերել են Ստեփանակերտ։ Բայց Ստեփանակերտում այդքան աշխատավոր մարդ չի եղել։ Հիմա հերթով կարող են թվարկել որ գործարաններ կամ ֆաբրիկաներ են։ Ովքեր էին այդ մարդիկ։ Գյուղաբնակ ժողովրդին վերել են ստե։ Գյուղը դատարկվի, Ադրբեջանը կամաց-կամաց հարձակվի։ Խաղաղ ճանապարհով 1736 թվականին Պարսից ծոցից Իրանի շահը քրդական ցեղախմբերա տեղափոխում Արաքսը, Արաքսը անցենք ենեմ եւ այս մեր գետերը մինչեւ Օմարի լեռնաշղթա։ Հայերենական պատերազմի ժամանակ ադրբեջանցիները ավելի շատ են Արաքսի ափո, Լաչինի շրջան եւ Քարվաճարի շրջան, ասենք ժողովրդական հարցալուծ Ադրբեջանը։ Հիմա ցույց տվեք այդ բնակավայրերում մեկ հայերենական պատերազմի մասնակիցների հուշարձան չկա։ Ինչ է արել Ադրբեջանը։ Չի ուղարկել պատերազմ, կամ նրանք ովքեր խուսափել են պատերազմին, բոլորին տեղափոխել են ստեղ։ Եվ միայն ժամանակ Թուրքիան եւ Ադրբեջանը ծրագիրն արել։ Երևանը սարքել արտադրամաս, կոպիտ բարերով ասած, Ստեփանակերտը սարքել արտադրամաս։ Եվ սկսվել է ուրբանիզացիան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրը կուլա տվել Երևանը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մայրաքաղաք Ստեփանակերտը կուլ է տվել բոլորին։ Եվ ոնոր Ստեփանակերտում նստան։ Ինչո՞ւ պետք է զբաղվի Ստեփանակերտում ապրող բնակիչը։ Ովքեր են այն մարդիկ, որ այսօր պետք է հաց ստեղծի, հաց։ Հաց հասկանալը բոլոր ամեն ինչը մոտոմատրամիջ ցնդամթերքը։ Որպեսզի մենք բոլոր Ստեփանակերտում ապրենք եւ կարողանանք օգտվել դրանից։ Եվ ինչո՞ւ պետք է զբաղվի։ Ինքը շատ վտանգավոր է։ Մենք անհրաժեշտ է մտածումը դեուրբանիզացիա պետք գնալ, դեուրբանիզացիա։ Ես ինչքան իմ ես հիշում եմ, ես միշտ նրան դեմ եմ եղել ես ուրբանիզացիային եւ ոչ թե մեր ամատանգության հետ կապված, ավելի քան ասեմ, ինչքան խիտ, այնքան վտանգավոր։ Ինչքան մենք նոսր ապրինք, այդքան համերաշխենք լինելու։ Մեկս մյուսին օգնելու ենք, հաց արարող ենք լինելու։ Եթե բոլոր Ստեփանակերտում ենք ապրելու, մենք սալոններում ենք լինելու, Facebook-ներում ենք լինելու, սոցցանցերում ենք լինելու, չարություն, չարություն, չարություն։ Պետք է անհրաժեշտ է, որպեսզի գնանք դեուրբանիզացիա։ Եվ յուրաքանչյուր Ստեփանակերտում ապրող մարդ արագ պետք է պապենական տունը հիշի, տեսեք։ 50, 60, 70 տարի առաջ սկսվալ այդ ուրբանիզացիան։ Երբ որ սկսալ են այդ բարը, Կարշոկը մեր բարերով ասած ռուսերեն այդ բարը լավ անչով այդ ժողովրդի մեջ տա է անթունված այդ բարը ընդունելը։ Ես սկսվալ այդ ուրբանիզացիան։ Հիմա ուր է Կարշոկը, ուր է Մեբելին, ռուսերեն Ստեփանակերտի այդ բարը ընդունում։ Ուր է ՍՏԶ-ն, ուր է մեկ, ուր է մեկ, ուր է մեկը։ Նստալ ենք սպասում, նստալ ենք թախտին, սպասում ենք բախտին։ Հետ վերադարձ դեպի գյուղերը։ Ու մեզ նվիրումով պետք է մենք վերադառնանք մեր օղը։ 94 թվականից առ այսօր մենք ճիշտ չենք ապրել, պետք է վիզառնանք։ Ղարաբաղցուն յուրահատուկ ազգային ավանդական արժեքներից հեռու ենք։ Թող փորձեր այն ժամանակ, մեր ժամանակները, այդ խնամախոսին, այդ պառավները հարցում, ձեր տղան ծառայել է, կարծում հիշում եք։ Կարևոր պայման է։ Հիմա ով է հարցում, ձեր տղան ծառայել է, թե չէ, որ աղջիկ կամ կետ տղայի։
Այդ ազգային ավանդական արժեքների վերադարձ, արագ, արագ։ Facebook-յան ցանցերից արագ վերադարձ դեպի տուն։ Նվիրվենք մեր հողուջերի։ Հիմա կարող ենք կոշտ հնչին բարերը, Ղարաբաղում պետք չէ 500 000 մարդ ապրես պահին կամ 200 Ղարաբաղում հարկայր է ստաբիլ մի թիվ, որոնք հոգով ազնապես նվիրված են այս երկրին, այս հողուջրին, այս ժողովրդին, այս պետությանը եւ պատրաստ են պետականաշինության գործում իրենց լուսանկարները դնել, իրենց ծառայությունները մատուցել։ Նրանք ովքեր հենց այնպես սպասում են տեսնա պետությունը ինչ ա տալու, նրանք այստեղ տեղ չունեն, պետք է աշխատեն այդ մարդկանց։ Այն։ Ուզում եմ մի հատ մեջ բերում անում Ղարաբաղերեն։ Ղարաբաղցիները անհրաժեշտ այնքան աշխատեն, որ երեկոյան կներեք արտահայտության մասկին հանելուց քնի հոգնածություն։ Այո։ Իդեպ Facebook-յան հարթակի մասին խոսեցիք, իհարկե զարգացվածության այս դարում տեխնոլոգիաների անհնար է առանց սոցիալական հարթակների, դրանք մեծ դեր ունեն այսօր մեր կյանքում, բայց այդուհանդերձ պետական կառույցների մեծ ներկայացվածությունը Facebook-ում, դուք ինչպես եք գնահատում, արդյոք հենց Facebook-ում ճիշտ ճշգրիտ ինֆորմացիա է տրվում բնակչությանը, ժամանակը չէ, որ մենք նոր շեմ դնենք պետական տեղեկատվություն ստանալու առումով։ Հիմա ամոթ ասեմ, ամոթանգության խորհուրդը իհարկե կանոնադրությունը կա, կառուցվածքը կա, գրասենյակը մեր աշխատումա, բայց ամոթանգության խորհրդի անդամները չենք ձևավորել, որովհետև մենք կառուցվածք ենք փոխել կառավարության, բոլոր նշանակումները չկան, համոզված եմ, որ այսքանը որ լրիվ ավարտելու ենք, առաջի ամոթանգության խորհրդի օրակարգային հարցերից մեկը լինելու է Facebook-յան այսպես կոչված էջը, հարթակը։ Ես վստահ եմ, որ կայանալու այդ որոշումը, սկսած Հանրապետության նախագահից, որևէ մեկը արգելելու ենք, դնելու այդպիսի որոշում, որևէ մեկը Facebook-յան էջ չի ունենալու։ Յուրաքանչյուր ծառայություն ունի մամուլ ծառայություն, յուրաքանչյուր կարոս մի խոսքով։ Պետական բոլոր աշխատում, հիմա հիմիկվանից հիշեցնում եմ, հուշում եմ, հորդորում եմ, պահանջում եմ, խնդրում եմ, աշխատանքային ժամերին հետևելու ենք բոլորին, բոլոր պետական պաշտոնյաները, նրանք, ովքեր կհայտնին սոցցանցերում աշխատանքային ժամերին, համոզված եք, որ նրանք րոպե առաջ ուղարկելու ենք տուն։ Այ հիմա ասում զգուշացնում բոլորին, սած Հանրապետության նախագահից Facebook-յան էջերը բոլորը փակվելու են, եւ նորից եմ գրկնում, պետական աշխատողները աշխատանքային ժամերին հետևելու ենք, ով սոցցանցում գրառում արեց, ուրեմն իր տեղը այլ տեղ է։ Մինչև սեպտեմբերը մոտ մինչև մի 15 միլիարդ մենք այդ այսպես կոչված ինտերնետային էջերից, հեռախոսներից մոտավորապես 15 միլիարդ դրամ փողածախսում է ժողովրդը Արցախում ապրող 150 000 բնակիչը, քաղաքացին։ Արցախի բյուջեն 120 միլիարդ, ծիծաղելի է, թե չէ։ Պատկերացնում եք, 120 միլիարդ բյուջե ունեցողը, մոտ 300 միլիարդ համախառն ներքին արդյունք։ Եվ Արցախ Հանրապետության քաղաքացին 15 միլիարդ դրամի խոսում։ Ինչ են խոսում, հետաքրքիր է ինձ։ Կարող է շատ-շատ դրա մի տոկոս ժողովրդը, որպես գործարարներ, չգիտեմ, վարագուրողներ եւ այլն, ինչ որ օգտաբերը, ասենք այդ խոսելը աշխատանք են կազմակերպում, ինչ են խոսում։ Երբ որ մենք խորհրդային տարիներին ամենքը տուն ուներ հեռախոս, լարային, մեր հիմնար ձեռնարկությունները ունեին հեռախոսներ, բոլոր կարգապահ աշխատում էին, բոլորի տեղը իմանում էին, բայց հիմա իբր թե բոլորի տեղը իմանում էին, բայց կարգապահություն չկա, չեն աշխատում եւ այլ։ Հիմա այս պահին նրանք մենք ստուգենք մեր պետական կառույցները, ամենքի իր, այսպես ասած,
Կոմպյուտերը դրած աշխատասենյակում պետական, ինքը մտած ոչ ցանցեր, մը թերթագարդ։ Ցավոք իրողություն։ Բա հետո։ Հետո է սա վիճակը։ Դրա համար դաս է քաղել, որպես ես ազգը դաս քաղել, անհրաժեշտ է կամավոր հիմունքներով, պարտադիր սկզբունքով սովորեն որպես դաս քաղել։ Ես այդ կարծիքի ունեմ։ Այո։ Հանրային հարթակներում այսօր շրջանառվում է Արցախում իշխանությունը աստիճանական ձեզ փոխանցելու մասին լուրերը։ Որպես հարցադրմանս հիմնավորում նշեմ, որ վերջին օրերին Արցախի Հանրապետության նախագահը հայտարարել է, որ պատրաստակամ է հայրենիքի ու ժողովրդի համար կենսական նշանակության հարցերը քննարկել հենց անվտանգության խորհրդի հետ։ Վերջին կադրային նշանակումները արդյոք պայմանավորված էին ձեզ հետ։ Դրոս անվտանգության խորհրդի կազմը չի ձևավորվել, իհարկե քննարկումներ կա, ազատ հայրենիքը, արդարություն, կուսակցությունը, դաշնակցությունը և Արցախի ժողովրդավարական կուսակցությունը բազմաթիվ անգամ հանդիպումներ ունեցել որպես քաղաքական ուժեր, երբ որ ուղերձ է հղել Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը, արձագանքել են, այդ քննարկումները եղել է, պետք է որ հուշագիր գրեին, առ այսօր այդ բանակցությունները վարում են, կան կադրեր, որոնք անմիջական Հանրապետության նախագահ ինքն է որոշել, ես ավելի քան ասեմ, ես այն չէ, որ բոլորի համաձայնությունը եղել է այս պահի դրության, որովհետև կարճ լուծումները ըստ Հանրապետության նախագահի առաջարկի ընդտեսել է, որ տնտեսական բլոկում կամ սոցիալական բլոկում անհրաժեշտ է արագ այդ կադրերը նշանակի, այդ կադրերը հավերժ չեն, որ իմանաք, անվտանգության խորհրդի առաջին նիստերում նորից քննարկելու են, երբ որ նորից ասեմ կառուցվածքը ձեռը, բոլոր կադրերը քննարկելու են, ընդհուպ նշանակվածների հարցով, հարցը, եթե գտնենք, որ չեն համապատասխանում, այդ մարդկանցը լինելու է տեղաշարժ։ Այն չէ, որ ասենք մեկ ամիս առաջ կամ 10 օր առաջ նշանակվել է։ Քանի որ այդ քաղաքական ուժերը կոնսենսուսի չեն եկել, այս պայմանությամբ այդ նշանակումները եղել են։ Հիմա ինչ վերաբերում է խոսակցություններին, հիմա մարդիկ են, ամենքը կարող է յուրօրինակ մտածել, ես օրինապաշտ մարդ եմ, այն ինչ հրամանագրով հաստատված է Հանրապետության նախագահի կողմից, դա վերաբերում է ուժային բլոկին և զինված ուժերին, դա անմիջական լինելու է մեր վերահսկողության տակ, այն չէ, որ ես պետք է նշանակեմ այդ մարդկանցը, իհարկե մեր համաձայնությունը տալու ենք, դա Հանրապետության նախագահի հրամանագրով լինելու։ Անկեղծ ասած, իմ համար էական չի անձը, իմ համար էական է կադրը, իմ համար էական է այդ մարդու ճանապարհը, անցած ճանապարհը, իմ համար շատ էական է իր պատասխանատվությունը և պետական մտածելակերպը։ Որևէ տարբերություն չկա, սա է կարգը, սա է օրենքը։ Ովքեր չկատարեն իրենց պարտականությունը, նորից ասեմ, ոչ թե ուղարկելու ենք տուն, եթե նա հանցանք է կատարել, այլ քրեորեն հետապնդվելու է, բոլորին է վերաբերում։ Եվ թերևս վերջին հարցը, պարոն Բալասանյան, Արցախում գործող այսօր լրատվամիջոցները արդյոք կարողանում են համարժեք և ճշմարտացի ներկայացնել արցախցու խնդիրները, և արդյոք ամենակարևորը կարողանում են դիմակայել ադրբեջանական գերակտիվ քարոշչությանը։ Ես թարմ օրինակներ կբերեմ 2015 թվականի սեպտեմբերից, երբ որ դրան նախորդեց 2016 թվական ապրիլը, եթե հետևել եք ադրբեջանական ինֆորմացիոն բլոկը, ինչպիսի աշխատանքներ է տարել և այդ կառույցում ինչպիսի լրատվամիջոցներ է ընդգրկել, դա երևի միջազգային տեխնոլոգիաները և շատ լավ ստացվել։ Ես չեմ ուզում անդորինակ ենք մենք Ադրբեջանին, բայց այն ինչ օգտագործել է ինֆորմացիոն բլոկում և սեպտեմբերին այդ հարձակողական, տեսեք, ինֆորմացիոն բլոկը, արտաքին գործերի նախարարությունը, ռազմական իշխանությունը, լեռնախաղ քաղաքական իշխանության ղեկավարը, շատ հետադարձ նայեն այդ ինֆորմացիոն բլոկը ինչպիսի աշխատանքներ է տարել։ Ամեն մի ռոպեն առաջ էր գնում, բայց երբ որ արդեն ամսի 4-ին բեկում մցվեց մեր կողմից այդ պատերազմական իրավիճակը, նորից ինֆորմացիոն բլոկը շատ հետաքրքիր աշխատեց իր արտաքին գործերի նախարարության հետ։ Եվ այս պատերազմի նախորդ, տեսեք, 2.5 տարի առաջ Ալիևի վարած քաղաքականությունը
ռազմական իշխանություն, քաղաքական վերնախարարություն, ռազմական իշխանություն, արտաքին գործերի նախարարություն, ինֆորմացիոն բլոկ։ Բա ուր էին մեր այսպես կոչված ինֆորմացիոն բլոկը դիմակայեին։ Ոչ թե մենք պետք է պաշտպանենք, այլ պետք է հարձակենք։ Հա կա առաջարկություն, մենք պետական մամուլին վերաբերում, ամրոցառայություններին վերաբերում, այս մոտ ժամանակներ եւ միջև նոր տարին, եթե հասցնենք, եթե չհասցնենք, նոր տարվա առաջիկա շաբաթը անվտանգության խորհուրդ ունի կազմ, միջգերատեսչական հանձնաժողով, ընդգրկվելու են այդ կազմում նախագահի աշխատակազմի մամուլոցառայությունը եւ բոլոր ծառայության ղեկավարները, բոլոր միջգերատեսչական հանձնաժողով մշակվել այդ համապատասխան ռազմավարությունը, քաղաքականությունը, թույլ չենք տալու որևէ մեկի մամուլոցառայությունը ինչ որ հայտարարություններ անա, ամեն ինչը պետք է մշակվի կանոնավոր, որպեսզի չվտանգի մեր թե քաղաքարտակին, թե ռազմական, թե եւ այլ։ Հիմա պատերազմական գործողությունների ժամանակ տեսեք ինչ թույլ ըմբռում է եղել, երբ որ մեր ռազմական լրատվամիջոցները հիշում եք այդ օրերին ինչ է կատարվել։ Տո Շահումյան են պատերազմում արդեն, Տո Գետաշեն արծիններ են բաժանում, Հայդրութի երկու օր առաջ ընկած, մենք Հայդրութի մեջ ենք քայլում եւ այլն։ Սա ամեն ինչը անհրաժեշտ է փակել։ Եվ մենք այդ հանձնաժողով շատ առաջ կարճ անելու ենք, այդ հարցը լուծում ենք տալու։ Սա շատ անհրաժեշտ է մեր երկրի համար։ Վստահ եմ, որ մեր այս թիվ մարդիկ ունենք, այդ կադրերը կան, մենք նոր ես մի խումբ եմ հրավիրել այստեղ, որոնք միջազգային տեխնոլոգներ են, համագործակցելու են մեր հետ, իրենց պատրաստակամություն են հայտնել։ Իհարկե, միանշանակ ասեմ, որ դա պետական մտածող մարդիկ են, հայեր են բոլորը։ Հազարավոր լրատվամիջոցներ կան, թե հեռուստա, թե ռադիո, թե չգիտեմ էլեկտրոնային, թե տպագիր, պետականաշինության գործում 0001% էլ չկազմում։ Մեր լրատվամիջոցները մենակ մտածում տեսնան, ում վրա շատ շուտ քար գլորեն։ Հասկանամ 10 մի շաբաթ առաջ ես այդ Երևանում այդ խոսակցությունը հիմա դրել են լրատվամիջոցները, ես հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, ես ասում չեմ հանդիպել, որ 10-15 լրատվամիջոց ու շարունակում են այդ զնանգունդը ավելացնել։ Իրեն չեմ հանդիպել։ Շատ կարևոր է Ղարաբաղում մենք արագ այդ հանձնաժողովը ստեղծեին, եւ սա օրինակ դառնա Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա ով ասա, որ մենք ամեն ինչ Հայաստանի Հանրապետությունից պետք է ընդօրինակենք։ Սա երկու սուբյեկտի բան է, ստեղ ոչ նեղանալու, ոչ համաչելու բան կա։ Լավ բաները ստեղծ արտագրին, վատ բաները ուղարկենք արագ զգետը։ Ավելի քան ոստայ, որ մեր անվտանգության հարցը շատ կարճ ժամանակում մենք կլուծենք, եւ սոցիալ-տնտեսական հարցերը զուգահեռ կտանենք։ Եմ խնդրանքն ամբողջ ժողովրդին արագ սինք ապրել որպես Ղարաբաղցի։ Կարճ ասած, որպես Ղարաբաղցի։ Ղարաբաղցին ինքը էությամբ ուժեղ է, հրամանատարա, ուսուցիչ է, աշխատավոր է, հողի մշակ է, մշակութաբան է, ամեն ինչ է, ես Ղարաբաղցի տերմինի մեջ ամեն ինչ մոտ ունեմ, որպես Ղարաբաղցի ապրենք ես։ Ղարաբաղյան ավանդույթներով։ Ղարաբաղյան ավանդույթներով։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, շնորհակալ եմ մեկ անգամ եւս ինձ ներված հնարավորության համար։ Իսկ ես նշեմ, որ Արցախի ու Արցախցու անվտանգությանը վերաբերող խնդիրների շուրջ զրուցեցինք անվտանգության խորհրդի քարտուղար Արցախի հերոս գեներալ Վիտալի Բալասանյանի հետ։